يعني لا فاني مزن مريدي وبس منات مرات الكنترات Ազատան մտնողին առաջինը Բաղդասարյանների տուն են ուղեկցում։ Կարկուտը սառնարանում են պահում։ Ասում են վերջին 10 տարում այս ուժգնության կարկուտ չէր տեղացել։ Ցորենը քաղել հասցրել էին, սակայն բանջարաբոստանային մշակաբույսերը տուժել են։ Դաշտում միայն չորացած շիվերն են մնացել։ Իշխորան էս գեդինը, քեզի օրինակ։ Մի կանանչ եղանք փան, մի կանանչ, մի փան, սախ կաղամբը գլուխեր փատե, բաբշե հիշ բան չկա։ Հիչ մի բանը, արևա ծաղի ասպես քոգեր ասխախ չարտեք չածել էր։ Հանետ հողի երեսն է թապե կարտունը, տերև բան չկա չարտեք, պացվել է սապսեմ հողը, ահա նող չկա, կարգտի շեն որկա։ Չի բահվի ես կարտովի դեմ։ Հուդած է ինչ պայվի, կաներտա ինգը գով։ Ուտիկ է, պճանակը, եսի չի տուրադրվի ուտելու համար, կանոր վտանգավոր է։ Կանաչ է արդեն։ Հա, կանաչ է համարգսեմ, թույնավոր է։ Լեռնիկ Չարխիֆալակյանը 2 հեկտար կարտոֆիլ էր ցանել, 1 հեկտարից միջինը մոտավորապես 25 տոննա բերքի ակնկալիք ուներ, ասում է դաշտ 80%-ով վնասվել է, այժմ միայն որպես անասնակեր են վաճառելու բերքը, 150 դրամի փոխարեն 1 կիլոգրամը 25 դրամով։ Մանր անասնակեր կեստա։ Մոտ 20% է, 10% է խոշոր պետք լինի։ Մաներ է, հետե ես ինքը կարգուտը չխպես, մի երկու ջուրեկը ճրվես, ինքը նորմալ ասում անարգը կարտոշկին։ Հիմա չի վերականգնում։ Ոչ։ Ալեքսան Ստամբոլցյանը 4 հեկտար կարտոֆիլ էր մշակել։ Սեր մի կիլոգրամը 1 դոլարով էր գնել, ավելացրած թունաքիմիկատների, պարարտանյութի ու տեխնիկայի ծախսերը։ Գյուղացիները վարկերը մարել չեն կարողանա, կարկտահարվել են ոչ միայն կարտոֆիլի, այլ նաև կաղամբի ու եգիպտացորենի դաշտերը։ Ոանդ դրամադրություն կա գյուղացիների մոտ, բոլորը առաջի խոսքը կամ զանգահարելիս կամ հանդիպելիս հարցնում են, չեն հարցնում թե ձմեռը ինչով ենք ապրելու, հարցնում են վարկերը ինչպես ենք մարելու։ Առավելապես այս տարի գյուղատնտեսական տարում ավելի շատ կարտոֆիլ էր ցանվել, անցած տարվանից գրեթե մի 150-160 հեկտար ավելի մեծ ներդրումներ էր կատարվել, դրսից Հոլանդիայից բերված նոր կարտոֆիլի սերմատուից ավելի շատ էին ձեռք բերել, այսինքն հույսեր կար, որ լավ բերք էր սպասվում, բայց դե չգիտեմ, ես բնական աղետը մեծ հարված է հասցնելու։ Օրեր առաջ տեղացած կարկուտը կոտրել է նաև ազատանցիների տների տանիքներն ու լուսամուտները վնասել մեքենաները։ Համայնքի ղեկավարը վնասներն է գրանցում։ Շիրակի մարզ կայցելի և խնդրին տեղում կծանոթանա գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանը։ Նազելի Ելբակյան, Խան Հովանիսյան, այսօր։